Բարեզսիրելի բարեկամներ, դուք դիտում եք Ամեկ Պլյուսի Պոստսկրիպտում հաղորդաշարը, այսօր իմ զրուցակիցն է ազգային ժողովում նախագահի մշտական ներկայացուցիչ Գառնիկ Իսագոլյանը։ Պարոն Իսագոլյան, շնորհակալություն, որ այսօր եկել եք։ Որքան ես գիտեմ, դուք առանձնապես շատ չեք տալիս հարցազրույցներ, դրա համար հատկապես մեր հեռուստա դիտողներին հետաքրքիր կլինի ասել, այ ինչու են կայանում ձեր աշխատանքային պարտականությունները, ինչ եք դուք անում ազգային ժողովում կամ նախագահական նստավայրում։ Ընդհանրապես գիտեք, որ օրենքները, որոնք ընդունվում են ազգային ժողովում, գալիս են նախագահական 21-օրյա ժամկետում նախագահան դրանք ստորագրում է, եթե գտնում է, որ օրենքը համապատասխանում է սահմանադրությանը, եթե ոչ առարկություններ ունի նախագահան օրենքի հետ կապված, որևէ կամ օրենքի մի մասի հետ կապված կամ որևէ հոդվածի հետ կապված, ապա դա հետ է ուղարկում ազգային ժողով, որտեղ նախագահի ներկայացուցիչը անպայման դա ներկայացնում է ազգային ժողովի առարկությունները, այո։ Հիմա մշտական ներկայացուցիչի ինստիտուտը ներմուծվեց, որովհետեւ ամեն անգամ նախագահան չնշանակի, թե նախագահան կոնկրետ հարցի վերաբերյալ կոնկրետ մարդու չի նշանակում, որը պետք է ներկայացնի ազգային ժողովում, ապա մշտական ներկայացուցիչը ինքն է արդեն հարցը ներկայացնում ազգային ժողովում։ Եվ երկրորդ, քանի որ ընդամենը 21 օր էր օրենքը գտնվում նախագահի աշխատակազմում, բնականաբար այդ ընթացքում բավականին դժվար էր լինում բոլոր օրենքների հետ մնացած համեմատել, սահմանադրության հետ համապատասխանությունը մեր պայմանագրերի հետ եւ կարծիք հայտնել։ Ներմուծվեց այդ ինստիտուտը, որպեսզի մինչև նախագահի նստավայր գալը, մինչև նախագահի մոտ գալը օրենքները, դրանք արդեն ներկայացուցիչը իր աշխատակազմով հենց օրենքի փոփոխման սկզբից կամ օրենքի արդեն երբ որ սկսում են օրենքի վրա աշխատել, մասնակցում են բոլոր հանձնաժողովների նիստերին, քննարկումներին եւ պարբերաբար տեղյակ են պահում եւ այդ ընթացքում են կատարում համեմատությունները եւ օրինականության համապատասխանությունը սահմանադրության օրենքներին։ Եթե ընթացքում ինչ-որ բաներ նկատվում են, արդեն մենք աշխատում ենք այդ ժամանակ, որը չենք հասցնում, նոր 21 օրյա ընթացքում փորձում ենք։ Հաճախ է լինում, որ նախագահան առարկում է օրենքներին։ Կոնկրետ ես երկու անգամ արդեն եղել եմ նման դեպքեր, որ նախագահի առարկությունները, բայց ոչ միայն ես, լինում են օրինագծեր, որ արդարադատության նախարարը կամ որևէ նախարար, եթե կոնկրետ բնագավառի վերաբերվում, իրենք են ներկայացնում առարկությունը։ Միջազգային պայմանագրերը, ուրեմն եթե դարձյալ նախագահան որևէ մեկին չի նշանակում ներկայացուցիչ, դրանք ներկայացնելու դարձյալ այդ պարտականությունը դրվում է ուրեմն մշտական ներկայացուցչի վրա։ Բացի օրենքով, ազգային ժողովի կանոնակարգ օրենքով, որտեղ եթե չեմ սխալվում, մոտ 14-15 կետերում ներառված կա մշտական ներկայացուցչի պարտականությունները, օրենքով նախադեсված, կա նաև նախագահի կարգադրություն, արդեն զուտ աշխատակազմի կանոնադրության մեջ, որտեղ դարձյալ ֆիքսվում են նախագահի մշտական ներկայացուցչի պարտականությունները։ Այդ դուք առաջին Գերագույն խորհրդի, անկախ Հայաստանի առաջին Գերագույն խորհրդի պատգամավոր էիք։ Դուք կարող եք համեմատել օրենքների որակը Գերագույն խորհրդի եւ հետագայում ազգային ժողովի եւ կոնկրետ այս ազգային ժողովի։ Հիմա որպես նախագահի մշտական ներկայացուցիչ, կարծում եմ իմ կողմից մի քիչ պարկես չի լինի այդ համեմատությունը թե որ ժամանակ, բայց միշտ ասում են, որ առաջին Գերագույն խորհրդի իրավորակական հատկանիշը բավականին բարձր էր։ Սա իհարկե քննարկելի հարց է։ Այն ժամանակ փորձառություն մենք չունեինք, հա։ Սովետական իշխանության փլուզումից հետո նոր անկախ Հայաստան եւ մեզ բավականին դժվար վիճակ էր բաժին հասել, մենք ստիպված, գիտեք, սկզբնական շրջանում խորհրդային Հայաստանի օրենքներն էին գործում, խորհրդային միության որոշ օրենքներ եւ աշխատել օրենսդրական գործունեություն իրականացնելը բավականին նոր էր եւ բավականին դժվար, բայց ի պատիվ Գերագույն խորհրդի պատգամավորներին մենք պետք է հիշենք, որ մինչև 93 թվականի 94 ըստ էության մենք ձմեռները աշխատում էինք ցուրտ եւ շատ վատ պայմաններում, բայց բոլոր Գերագույն խորհրդի պատգամավորները քրտնաջան աշխատում էին օր ու գիշեր, գիտեք, որ մշտական աշխատողներ կային, ըստ էության պետք է ասեմ, որ Գերագույն խորհուրդը բավականին լուրջ գործ արեց։ Հիմա արդեն կան փորձագետներ, ամեն մի պատգամավոր ունի երկու օգնականի հաստիկ։ Նրանք ինչ են կոֆե փող են թե մոտ։ Չէ, ես կարծում եմ, որ բոլոր պատգամավորներն աշխատում են, որ բավականին գրագետ եւ բանիմաց մարդիկ օգնականներ որպես իրենց վերցնել, որպեսզի այդ մարդիկ կարողանան
այդ դաշտում լավ աշխատել։ Հիմա ավելի օպերատիվ, ավելի պայմանները շատ ավելի լավ են, եթե հիշում եք մեր ժամանակ համակարգիչներ չկար, ամեն ինչ անում էր ձեռով, կամ տպիչ մեքենաներով, հիմա ամեն ինչ շատ ավելի կատարյալ է, շատ ավելի լավ։ Անկախության 20-ամյակի ժամանակ նախագահը հրավիրել էր Գերագույն խորհրդի եւ ազգային ժողովի բոլոր պատգամավորներին, բնականաբար նաև ձեզ։ Դուք ներկա եք եղել, հա։ Ինչպես կգնահատեք, որ ասենք որոշ պատգամավորներ չեկան, ձեր գործընկերները նախքին, չէ, Գերագույն խորհրդի հիմնականում չեկան ինչ որ քաղաքական նկատառումներից ելնելով։ Գիտեք, եթե հիշում եք, Գերագույն խորհրդի ժամանակ էլ կար դիմություն։ Դուք հաճախ նաև ձեր առավոտ օրաթերթում հիշատակում եք իմ այն ժամանակվա ելույթները տարբեր տեղերում, հատկապես Վանաձորյան, բայց չի եղել միջոցառում, որտեղ նախագահան հրավիրի մենք չմասնակցենք, սա առաջին։ Այս անգամ էլ օրինակ շատ բազմաթիվ պատգամավորներ, կարող եմ ասել, որ բանկետից հետո, նախագահի ելույթից հետո մենք հավաքվեցինք ազգային ժողովի սենյակում, Պաուլ Հայրիկյանն էր, Ազատ Արշակյանն էր, հին պատգամավորներից շատերը, Ռուբեն Հակոբյանը, այն որում բոլոր խմբակցություններից։ Եվ գիտեք, մինչև 9:30 ինձ մոտ էինք, զարմանալի է, որ այդ պարագաներում մենք կարողանում ենք իրար հետ եւ վիճել եւ հասկանալ բոլոր խնդիրները միմյանց կարծես թե ստացվում է բացատրել, բայց ինչու մենք երբ որ տես միջոցառում կա, բոլորս չենք ուզում հավաքել անկախ մեր դիրքորոշումից միմյանց նկատմամբ, անկախ մեր վերաբերմունքից միմյանց նկատմամբ։ Ես կարծում եմ կան օրեր, որտեղ բոլորը միասին պետք է լինեն։ Խնդրեմ կավարտվեր միջոցառումը 20-ամյա։ Կանային մի ուրիշ միջոցառում, այլ տեղ մեզ կհրավիրեին, ես երբևէ չեմ էլ վարանել այդ կարգի տեղեր մասնակցելուց, կգնայինք կմասնակցեինք, ազգովի կնշեինք տոնը, թող մեր տարաձայնությունները քաղաքական, տնտեսական բնագավառում մնային։ Այսինքն ես կարծում եմ, որ շատ ճիշտ կլիներ, որ բոլորը մասնակցեին։ Դա մեկ օր է, որտեղ կարելի է համախմբվածությունը ցույց տալ ազգին, ինչպես մենք 88-ից մինչև 94-ը դա հրաշալի անում ենք։ Դուք նաև որոշ ժամանակ ղեկավարել եք վերլուծական կենտրոն, այդ աշխատանքի մասին, այդ աշխատանքը լայնորեն չէր լուսաբանվում մամուլում, եւ երբեմն այդ ինչ են անում, ինչ են հետազոտում, ինչ խորհուրդներ են տալիս, չգիտեմ, նախագահին եւ այլն։ Դուք կարող եք մի երկու խոսք այդ աշխատանքի մասին։ Աշխատանքներն եղել են բաց, մեկ այդ ընթացքում ոչ միայն կարողացանք ստեղծել ինստիտուտը, կարողացանք այդ սուղ, կոչվում էր քաղաքական հետազոտությունների ինստիտուտ։ Ես կարծում եմ 19 գիրք հրատարակվեց, բավականին լուրջ գրքեր։ Արդեն սկսել էինք ամսագրի հրապարակումը, աշխարհը եւ տարածաշրջանը երկու համար լույս տեսա, որից հետո կարծում եմ վերափոխվեց ինստիտուտի կառուցվածքը։ Հիմա, եթե չեմ սխալվում, կոչվում է տեղեկատվական անվտանգության եւ այլ անվանում ունի, ֆունկցիաները անկեղծ ասած մանրամասը չգիտեմ, բայց ես կարծում եմ, որ նախորդ ինստիտուտը իր ֆունկցիաները լիովին այդ ժամանակաշրջանում կատարել է։ Այդ գրքերը որ կան, ասենք 15 գրքեր, ինչու չեն ասպարեզում չեն, ասենք այսօր ասենք թե վերցնեք 15 հենց այսօր ասպարեզում են, հենց ընդհանրապես վերջերս արտգործնախարարությունից խնդրեցին Ղարաբաղի վերաբերյալ երկու գրքերի ռուսերեն եւ անգլերեն տարբերակները, որ եվրոպական կառույցներին տանեն։ Այն ժամանակ էլ ես եւ Նայրա Զորաբյանի եւ Արմեն Ռոստոմյանի եւ Դավիթ Հարությունյանի միջոցով այդ գրքերը ուղարկում էի։ Մենք ընդորում երալեզու գրքեր էինք տպում հայերեն, ռուսերեն եւ անգլերեն։ Դրանք ինչ են, ժողովածուներ են։ Ժողովածուներ են։ Բացի այդ մենք կատարում էինք վերլուծություններ։ Կատարվում էր առանձին բաժին կար, որ հարցումներ էր անում եւ բարբերաբար դրանք տրամադրում էր Հանրապետության ղեկավարությանը։ Ինստիտուտը, այդ կարգի ինստիտուտները նրա համար չեն, հա, որ իրենց գործունեությունը անդադ ռեկլամեն կամ շոուի վերածեն։ Ինստիտուտի գործունեությունը դա շոու բիզնես չէր։ Եվ կարծում եմ այն խնդիրը, որ դրված էր ինստիտուտի վրա, ինստիտուտը լիարժեք կատարում էր։ Բավականին, ես կարծում եմ շատ հյուրակապ դպրոց ստեղծվեց փորձագետների, համենայն դեպս կողմի աշխատելու, հիմա այդ փորձագետների մի մասը նոր ինստիտուտ արդեն հասարակական հիմունքներով ստեղծել են եւ հիմա շատ ակտիվ աշխատում են։ Ես կարծում եմ այն պրոդուկցիան, որ ստեղծվել էր, նա կա եւ հիմա աշխատում է։ Եվ շատ լավ աշխատում է գուցե։ Նաեւ նոր այդ լրատվության անվտանգության եւ հասարակության հետ կապերի, եթե չեմ սխալվում, նոր անվանումը
Նա էլ կարծում եմ նորմալ աշխատում է։ Ժամանակները այլ էին եւ պահանջները այլ էին, գուցե դա էր խնդիրը։ Բայց ես բոլոր դեպքերում կարծում եմ, որ մեզ միևնույն է պետական կառույցում հենց նախագահի աշխատակազմում անհրաժեշտ է հետազոտությունների ինստիտուտ բավականին լուրջ։ Եվ կարծում եմ, երբ որ երկրի վիճակը տնտեսական նաև շատ լավ կլինի, մենք այդ խնդրին կանդրադառնանք։ Մենք երևի Ամերիկայի չափ չենք կարող, որտեղ այնտեղ մի ինստիտուտ չի, մի քանի հատ է, չէ՞։ Այդ հնարավորությունները հավանաբար չունենք, չէ՞։ Մի քանի հատ հիմա մենք Հայաստանում էլ ունենք, բայց շատ լավ կլինի, որ այն ինստիտուտը, որ սպասարկում է պետական մարմիններին, պետական ինստիտուտներին, դա լինի պետբյուջեից ֆինանսավորվում։ Շատ կարևոր է։ Այդ հետազոտությունները բացի գրքից, դրանք գաղտնի էին, դրանք չէին հրապարակվում։ Կային հետազոտություններ, որոնք ուղղակի դրվում էին նախագահի սեղանին, արտգործնախարարությանն ենք տրամադրում եւ բոլոր այն գերատեսչություններին, որոնց հետ կապված էր այդ վերլուծությունը։ Ես պետք է ասեմ, որ սպեկտրը բավականին լայն էր։ Թող զարմանալի չթվա, որ գյուղատնտեսությունից մինչև արտաքին քաղաքականություն ամեն ինչ արվում էր։ Եվ դրանք բոլորը գյուղատնտեսությունն էլ է քաղաքականություն։ Չէ, ուզում ասել, որ նույնիսկ այդ կարգի հետազոտություններ արվում էին։ Կար բաժին առանձին, որ զբաղվում էր տնտեսական խնդիրներով, դրա մեջ մտնում էր նաև գյուղատնտեսությունը։ Եվ այդ բոլոր զեկուցագրերը, այո, անպայման անպատասխան մարմիններին հասնում էին։ Դե հիմա որպես վերլուծաբան ասացեք խնդրեմ, մեր մոտ արտահայտ ընտրություններ կլինեն, թե չեն լինի։ Ես վստահաբար կարող եմ ասել, որ խորհրդարանական արտահայտ ընտրություններ չեն լինի։ Պետք է անկեղծ լինել, քանի որ քաղաքականությունը կամ այն դեպքերը, որ տեղի են ունենում, լինելու է հերթական խորհրդարանական ընտրություն։ Բայց չեմ կարծում, որ ընդդիմությունը ՀԱԿ-ի գլխավորությամբ բավարարվելու է դրանով։ Եվ չեմ էլ կարծում, որ նրանք չեն ունեցել մաքսիմում եւ մինիմում ծրագիրը։ Մաքսիմում ծրագիրը դա եղել է արտահերթ խորհրդարանական եւ անմիջապես դրան հաջորդող նախագահական ընտրություններ կամ եթե հնարավոր էր հակառակը։ Բայց կա նաեւ ես վստահ եմ մինիմում ծրագիր, դա որ եթե խորհրդարանական ընտրությունները տեղի են ունենում ժամանակացույցին համապատասխան, ապա ստեղծվի մի հետ ընտրական իրավիճակ, որը անպայման բերելու է արտահերթ նախագահական ընտրությունների։ Ես կարծում եմ, այս ծրագիրը անդիմությունը ունի եւ աստված տա, հա, որ կարողանան նրանք բոլոր տեղամասերում ունենալ իրենց դիտորդները, իրենց լիազոր մարդկանց։ Ցավոք սրտի միշտ շատ ավելի շատ թվերից խոսում են, բայց չեն կարողանում նույնիսկ ապահովել 2000 տեղամասերում իրենց ընտրողները։ Եվ եթե ունենան դիտորդներ, հավատարիմ մարդիկ, որոնց մասին իրանք շատ խոսում են, հավատացեք, ընտրությունները կեղծիքներ չեն ունենա։ Կապված չի նույնիսկ օրենքի որակից, խորհրդային իշխանության տարիներին օրենքները ամենակատարյալն են, ասահմանադրությունը, բայց մարդկանց ազատությունը ինչ աշխան էր։ Հիմա ես վերջերս իմացա, որ իրանք դիմել են միջազգային կազմում, որ նրանք 2000 դիտորդ ուղարկեն, որ նորմալ է դա։ Նորմալ է, թող կարևորն է որ դիտորդներ լինեն, որ ֆիքսվի, բայց միևնույն է ցանկացած ելքի պարագայում ես վստահ եմ, որ ընդդիմությունը շահարկելու է, որ ընտրությունները օրինական չեն եղել եւ աշխատելու է անպայման հետ խորհրդարանական ընտրություններից հետո ստեղծել հեղափոխական իրավիճակ, մի իրավիճակ, որը կարող է պարտադրել արտահերթ նախագահական ընտրություն։ Դրա մասին մենք խոսենք ընտրություններից։ Ասում եք 2000 հոգի ենթադրենք ընդդիմություն ունեցավ։ Ոչ միայն ՀԱԿ-ը, ժառանգությունը, չէ, դաշնակցությունը, բոլորը ունեցան։ Ես դիտորդ եմ կամ չգիտեմ, ես ներկայացուցիչ եմ այդ ընդդիմադիր կուսակցության։ Գալիս են, ասենք թե 20 հոգի հաստավից, ինձ ծեծում են, դուրս են շպրտում, ոստիկանությունը նրանց է օգնում, փոխանակ ինձ օգնի։ Իմ դիտորդ լինելը քանի կոպեկ արժի։ Հիմա եկեք ես դե լավ տեղամասերում մասսի օրինակը վերցնեմ, որտեղ ես ապրում եմ, որտեղ ես Հավատացեք, օրինակ կայարան, այդպես տարածք ունենք, երկրորդ դպրոց, առաջին դպրոց։ Հավատացեք, որ մի հոգին, որ կանգնում էր հստակ, որևէ մեկը, ինչքան էլ ուզում է հաստավից լինի, որևէ ոստիկան, շատ լավ գիտեն այդ մարդը։ Եթե այդ մարդը իր տեսակետների մեջ վստահ է ու կայուն, որևէ մեկը չի համարձակվի իրան որևէ բան ասել կամ տեղամասից հանել դուրս։ Շատ պարագաներում ցավոք սրտին մարդիկ իրենք են տրվում որոշակի գայթակղությունների, իսկ ցանկացած ընտրության ժամանակ կարծում եմ պայքարի մեջ մտած քաղաքական կազմակերպությունների համար շատ կարևոր է, որ իրանք շատ քվեներ ստանան։ Հիմա դա կստանան գայթակղության միջոցով, թե այլ ճանապարհով, ցավոք սրտի մենք գիտենք հայաստանյան իրականությունը, հիմա այդ մարդիկ իրենք են կամովին շատ դեպքերում տրվում են գայթակղության, բնականաբար, այո, բնականաբար
Իհարկե կարող է գներն են տարբեր հեռավորության վրա քաղաքի։ Բայց միևնույն է երևույթը կա։ Այդ դեպքում թող իրենք բողոքեն իրենց վստահված անձանցից։ Թե չէ օրենքները թույլ են տալիս եւ հավատացեք, որ հավատարիմ մարդկանց պարագայում ընտրությունները չեն կերտվում։ Ես կարող եմ 95 թվականի ընտրություններն ասել։ Հա 90-95 թվական Մասիս։ Բոլորը շատ լավ գիտեին, որ ես դա աշխատում եմ եւ որպես շտաբօգնության մեքենա չէին կարող ասել, որ թալանում է։ Հավատացեք, որ իմ հարևան եւ հետերը բան են, եմվարդ ասում էին Լևի Լույս, կողմնակի հոսանք ուներ, ես չունեի։ Սա հասարակություն, բայց 95 թվականին իմ հետ մրցակցության մեջ մտածը ինձ հաղթեց արդար ընտրություններում։ Մարդ, որը հա ամեն ինչ արել էր գուցե։ Հա վատ բան չասեմ։ Բայց բռնությունը չկար։ Հաց էր բաժանում, ես լավ հիշում եմ Նինսկի Գրմուրադյանը գյուղերից մեկում երբ որ ելույթ էին ունենում, ասին ինչ է դա, այն բերել է 3 բուխանկացը, գնաց բաշբանը սապոն առավ խանութից։ Լավ հիշում եմ ելույթի ժամանակ վերես դվեց, ասեց Գառնիկ այլևս ելույթ մի ունեցի, գնացինք սապոնը ժողովրդին բաժանեք, ձայները կապահովեն։ Որը մեկը մեղ չուներ, որ ժողովուրդը ցավոք սրտի ինքը գնաց դրա։ Դուք կարող եք այդ մարդու ձեր մրցակցի անունը հնչեցնել։ Ես կարծում եմ պատշաճ չի։ Շատ լավ։ Տեսեք, դուք ասում եք, որ բռնություններ կլինեն, այսինքն ավելի քիչ, քան եղել են 2008 թվականին։ Այդ եք դուք ուզում ասեք, հա։ Ես ուզում եմ ասել, որ եթե մեկը վստահ է ինքը իր վրա, որ ինքը անկաշառ է կամ իր տեղում կայուն կանգնած է, որևէ բռնություն նրա նկատմամբ չի կիրառվի։ Թե մարդը ինքը չգնա։ Շատերը գիտեք, պրովոկացիա են անում ուղղակի։ Դե լավ, օրինակ ես հաճախ բերել եմ Հույսային Պողոտայի օրինակ։ Եկեք այսօր երեկոյան գնանք քայլենք։ Ասեք ես իմ երեխայի ձեռքը բռնած հանգիստ քայլում եմ։ Հավատացեք, շատ դեպքերում դու ուղղակի շատ բաներ աչք ես փակում կամ չլսելու ես տալու։ Այլապես վեճ է լինելու։ Դե իշխանավոր ես, անպայման ինչ որ մեկը կողքից ռեպլիկ անում է։ Քեզ դրթում է ինչ որ գործողություն։ Հիմա Արամ ջան, ինչ ես կարծում, ես գնամ դրան այդ պրովոկացիային, թե չգնամ։ Չես գնում երեխայի հետ ես, քո ինքնա եւ այլ ինքնասիրության խնդիր կա։ Գնում ես, ստացվում է իշխանության ներկայացուցիչը ձեռք բարձրացրեց շարքային քաղաքացու վրա։ Հիմա ո՞րն անենք։ Չգնալը ճիշտ է։ Հարգակի, օրինակ գոնե իմ պարագայում ես հստակ կարող եմ ասել, ես որևէ խնդիր չունեմ, որևէ մեկի հետ բարևելու, նստելու, հաց կիսելու, զրուցելու, վիճելու, բանավիճելու։ Եթե իրենք այդ խնդրեմը ունեն, կամ իրենք կարող են հրավիրել, մարդը գալի ինձ ասում, այ դու այն ժամանակ Լևոն Տեր-Պետրոսյանի հետ էիր ասում, ցավոտ տանեմ, եթե դու գուտե դիտել ես կամ Արամ Աբրահամյանի առավոտ օրաթերթը կարդացել ես, ես սահմերակոչ տնտեսություն ունեմ։ Ինչ է հիմա ինձ ինչ եք ասում, բայց ասում եմ մարդը որպեսզի վեճ առաջանա։ Լավ համբերում ես ասպես մայրիկ ջան կամ քույրիկ ջան, քո ասածն է, ես գնացի։ Հասկանալի է։ Այ ասում եք հեղափոխական իրավիճակ։ Իսկ դուք կանխատեսում եք այդպիսի բան։ Անդիմությունը ըստ ձեզ կփորձի հետընտրական process-ներ սկսել, որոնց արդյունքում նա կփորձի հասնել նախագահի արտահերթ ընտրությունների։ Դա կհաջողվի նրան, թե չի հաջողվի։ Ես կարծում եմ չի հաջողվի։ Չի հաջողվի ոչ թե որովհետև իսկապես այն զանգվածը, որ միշտ հավաքվում է, փառքաստու, թող հաստատա բոլոր քաղաքական կազմակերպությունները կարողանան, բայց դա չի կրում համապետական մասշտաբ։ Շատ փոքր տարածքում ուղղակի ՀԱԿ-ը կարողանում է շատ լավ կազմակերպել այդ միջոցառումները։ Օրինակ ընտրություններին ես ինչքան հետևել եմ իմ փորձից եմ ասում, միայն դաշնակցություններ, որ գոնե 70-80% տեղամասերում կարողանում էր ապահովել դիտորդների կամ ներկայացուցիչների, իրենք չէին կարողում 100%-ով, որտեղ գիտեք հստակ է մեխանիզմներն աշխատում։ Մյուս կուսակցությունները նույնպես, հա, գնացեք գյուղերը, հավատացեք, չկան ոչ համակիրներ, ոչ համախոհներ։ Բնականաբար սոցիալ-տնտեսական ներկայվիճակը բողոքողներ, դժգոհողներ կան։ Այո։ Եվ ով այսօր ասում է, որ պատրաստ է կամ ում վրա վստահ են, որ ինքը պատրաստ է առաջնորդելու, գնալու է ժողովուրդ, հա, որոշակի մասսա անպայման միշտ լինելու է։ Հիմա ՀԱԿ-ը կարողանում է այդ մասսայից շատ լավ աշխատել։ Մյուս քաղաքական կազմակերպությունները այդ տեխնոլոգիաներին չեն տիրապետում, կան չունեն այն, հա, մարդկանց համախումբը, գիտենք, պետք է ազնվորեն խորհրդանալ, որ ՀԱԿ-ում հավաքված են բավականին բանիմաց եւ այդ ամբողջ մեր շարժման փորձառությանը տիրապետող լավագույն մարդիկ, լավագույն տղաներ, դրանք կարողանում են այս ամեն ինչը կազմակերպել։ Սա է, դրանից դուրս ոչինչ չկա, դրա համար մենակ մի ձև կա։ Համաժողովրդական ընդվզում, այդ ոչ մի
նման գործողությունը չի կարող հիմք ստեղծել, որ դու գնաս արտահերթ ընտրությունների։ Նշանակում է փոքր զանգվածով, հա, հաճախ հիշում եք, հիշատակում են արաբական սցենարը, որը Հայաստանում չաշխատող սցենար է, արաբական սցենարը դա որն է հեղափոխությունը։ Այսինքն ես կարծում եմ իրանք ամեն ինչ անելու են, որ հետ խորհրդարանական ընտրություններին իսկապես բերեն մի վիճակի, որը հեղափոխական իրավիճակ է։ Սա է, բայց չեմ կարծում, որ դա հաջողվելու է։ Իսկ ինչու արաբական սցենարը Հայաստանում աշխատող չէ։ Շատ, գիտեք, ովքեր ուսումնասիրել են արաբականները, Լիբիան վերցնենք։ Ինչ է, իսկապես ցեղախմբել։ Հայաստանում նման երևույթ բացառվում։ Հայաստանը լուրջ խնդիրներ ունի իր հարևան պետությունների հետ։ Սա անպայման մոբիլիզացնող է, որ ոչ մի բան, այսպես կոչված, կոնտրոլից դուրս չկա, վերահսկողությունից դուրս չկա։ Այսինքն կան հազար ու մի պատճառներ, որը չի կարող Հայաստանին բերել մի վիճակի, որտեղ ժողովուրդը գնա շտուրմի եւ երկար ժամանակ ուրեմն երկիրը մնա քաոս վիճակում։ Սա բացառվում է։ Եվ կարծում եմ հակնել է, սա հասկանում իշխանություններն են սա հասկանում։ Ուղղակի կա երկխոսությունը, որը Ընդհատվեց։ Որը չէ, միշտ եղել է այդ երկխոսությունը մինչ այլոց։ Միշտ եղել է, ես ասում եմ, որ ճիշտ է, տարբեր մակարդակներում, տարբեր ֆորմատներով, բայց այդ երկխոսությունը հիմա էլ կա, վստահ եմ։ Այդ ամեն մի ելույթ, հա, լիդերների դա միմյանց նաև որոշակի մեսիջներ արվում է։ Լավ կլներ, որ այս երկխոսությունը հանգեցներ նրան, որ կարողանային ընդհանուր սեղանի շուրջ գալ իսկապես արդար ու ազնիվ ընտրություններ թափանցիկ անցկացնելու վերջնական որոշման եւ գնային ու իսկապես ոնց որ ասում են համանդեպս եթե ոչ հրապարակի համար միմյանց ձերքնեին, եթե համարեին որ ընտրությունները այս սա է որ մեր մոտ բացակայում հավատացեք ցանկացած ելքի պարագայում միևնույն է հայտարարելու են որ ընտրությունները կեղծված են եղել եւ ոչ օրինական սա կա Ռուսաստանում տեղի ունեցող իրադարձությունները, այսինքն Պուտինի փաստացի նախագահի պաշտոնը վերստանձնելը, արդյոք դա ազդելու է Հայաստանի ներքաղաքական իրավիճակի վրա, թե ընդհանրապես չի ազդելու։ Մեր տարածաշրջանը ցավոք այնպեսին է, որ ցանկացած արտաքին որևէ լուրջ գործընթաց ազդում է, իսկ հավատացեք, որ Ռուսաստանում տեղի ունեցող գործընթացները անմիջական ուղղակի կապի մեջ են, բայց ես կարծում եմ 4 տարի առաջ էր պարզ, թե ինչու Մեդվեդևը եկավ առաջի պլան, ինչու նրան առաջադրեց հատկապես, երբ որ Իվանովը կար, որի մասին բոլորն էին խոսում, Պուտինը որպես նախագահի թեկնած։ Ես կարծում եմ այս տարիներին էլ ճիշտ է որոշակի երևույթներ եղան Ռուսաստանում, որ շատ վերլուծաբանների շեղում էին այլ ուղղությամբ, որ մեկնաբանում էին, որ վերջ Մեդվեդևը ամրացել է, արդեն ինչն է գնալու, բայց ես գոնե մի քանի անգամ այս հարցազրույցներ եմ տվել եւ ասել եմ, որ հստակ է, որ սցենարը լինելու է հետեւյալը, որ Պուտինը անպայման վերադառնալու է։ Կարծում եմ մեր մոտ էլ շատ-շատերը այս տեսակետին ազդեցություն ներքաղաքական գործընթացների վրա, եթե մենք ինքներս չփորձենք նետվել որևէ մեկի գիրկը, հավատացեք չի։ Դա ավելի լավ է չնետվենք, չէ։ Լավագույն տարբերակը իհարկե կլինի այն, որ մենք ամեն ինչ անենք, որ Հայաստանի ներքաղաքական գործընթացներում արտաքին ազդակները լինեն մինիմալ։ Ցավոք սրտի Wikileaks-ի բացահայտումները, հա, տեսեք, դա արդեն ամենաբարձր քաղաքական գործիչների համար որպես փաստարկ դիմացինին մեղադրելու համար։ Մենք թույլ չպիտի տանք, որ մեր մոտ իրավիճակը այդպեսին լինի։ Դրսից ամեն մեկի ասած խոսքը կամ ամեն մի գործողություն այդքան շուտ կարողանա անդրադարձ ունենալ եւ մեր հասարակությանն ասենք որ տեսեք այդ այնտեղ Պուտինը եկավ, այստեղ դա վերելու է որոշակի փոփոխությունների, որտեղ Պուտինը տենց է ուզում։ Լավ, ինչու չենք ուզում մենք մեզ ասել, որ մենք անկախ պետություն ենք, որ մեր մոտ ընթացող քաղաքական գործընթացները բացառապես պայմանավորված են մեր հասարակության վերաբերմունքով տվյալ քաղաքական ուժի կամ տվյալ անհատի նկատմամբ։ Ասենք գոնե, հա։ Գոնե չէ, նաև աշխատենք, որ այդպես լինի։ Եթե որևէ քաղաքական գործիչ չի ուզում, որ այդ կարգով լուծվեն հարցերը, այլ մտածում է, որ անպայման ինչ-որ մեկը դրսից պիտի միջնորդի, որ ինքը որևէ պաշտոն ստանձնի կամ պաշտոնից պաշտոն անկարվի, ապա կարծում եմ դա մենք մեր հասարակությանը ավելի ենք լճացնում եւ առավել ընդգծում, որ մենք անկախ պետականություն չենք եւ մեր մոտ գործընթացները կախված են ինչ-որ գործոններից։ Շնորհակալություն պարոն Իսագուլյան հետաքրքիր զրույցի համար։ Հիշեցնեմ, որ Գառնիկ Իսագուլյանն էր իմ զրուցակից, վաղը մենք բնականաբար նորից կհանդիպենք, տեսություն։